տարածվում են տեղեկատվություններ հիմնականում վերջին շրջանում Telegram կանալներից կալաներում տպվում են դեժավյու, բեժավյու, հետո ընդեղից մենոնք արտատպում են, որոնք առնչվում են նաև ազգային ավտանգությանը։ Ամեն օր առնչվում է դա այսօրվա պետական ինստիտուտներին, պաշտպանական ոլորտին, առավել ևս պաշտոնատար անձանց, որոնց պատասխան չտալը հարցի մի մասն է։ Շատ դեպքերում ասում են դատական կարգով, բայց շատ դեպքերում, երբ որ պատասխան չես տալիս, դա դառնում է ոնց որ թե ասեցին, ուրեմն ճիշտ էր։ Վերջերս նաև հրապարակումներ եղավ հայտնի 168.am-ում, որտեղ խոսք էր գնում ռազմական գնումների մասին, որին առնչվում էին տարբեր մարդիկ, հիմնադրամի հետ կապված ինչ-որ պատմություններ, հա։ Ես երեկել ազգային ավտանգության ծառայության տնօրենին խնդրել եմ, որպեսզի անմիջապես քրեական գործեր հարուցվեն, եթե ճիշտ է, ուրեմն պետք է անկախ նրանից իշխանության մեջ ես, մեջ ես, որտեղ նաև ինձ առնչվող բաներ են եղել, պաշտպանության նախարարին, բոլոր պաշտոնատար անձանց, վերջերս տպել են մի ցանկ